Մենք ազգային ժողովում երաշտական դաթար չունենք, այնց ընդհացակարգով։ Կարող ենք ավելի տենց այլ երկեր դնել, այնց որ Տիկին Ստամբուլյան, խնդրում եմ տեղից չարձագանքել։ Տիկին Ստամբուլյան, ձեզ նախազգուշացում, տեղից խնդրում եմ այլևս չարձագանքել։ Համեցեք պարոն Թովմասյան, Տիկին Ստամբուլյան, խնդրում եմ տեղից այլևս չխոսել, սա ձեր վերջին զգուշացումն է։ Տիկին Ստամբուլյանին զրկում ենք խոսքի իրավունքից այս նիստի ընթացքում, համեցեք պարոն Թովմասյան։ Բարև ձեզ, հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ։ Տիկին Ստամբուլյան, խնդրում եմ հեռանալ նիստերի դահլիճից, անհարգալից վերաբերմունքի համար, խորհրդարանի նկատմամբ և ձեր գործընկերների։ Տիկին Ստամբուլյան, խնդրում եմ դուրս գալ դահլիճից։ Շնորհակալություն մնացած գործընկերներին, իրենց գործընկերոջը կոչանելու համար, որպեսզի հարգեն խորհրդարանը, և մեր գործընկերոջը հնարավորություն ենք տալիս զեկուցելու օրենքի նախագծի վերաբերյալ։ Համեցեք պարոն Թովմասյան։